Ողջույն, ես Դավիթն եմ, Menu.am-ի գործադիր տնօրենը։ Առաջիկա ամիսներին իմ կարևորագույն նպատակներից է Menu.am-ը զարգացման բոլորովին նոր հարթակ տեղափոխելը։ Օգտագործելով մեր ունեցած ողջ ներուժն ու հնարավորությունները, ամրապնդելու ենք հաճախորդներ, գործընկեր, առաքիչ կապը, առաքում բոլոր կողմերի համար դասնելով ավելի արագ եւ հաճելի։ Մենք ջանք չենք խնայելու միաժամանակ լինել հուսալի գործընկեր եւ ցանկալի գործատու։ Այդ նպատակով մշակել ենք նոր գործնական ռազմավարություն, ըստ որի կար ժամանակահատվածում կհասնենք նշված արդյունքին։ Օկտեմբերին մենք դառնում ենք 10 տարեկան, եւ մեր գործն առաջ խաղացում չէր ապրի առանց մեր հավատարիմ հաճախորդների, գործընկերների եւ առաքիչների։ Menu.am-ի կայացման ճանապարհին յուրաքանչյուր ձեռքբերում հենց ձեր շնորհիվ է։ Այսուհետ օգտվելով Menu.am-ից կստանաք ձեր պատվերն ավելի արագ, եւ սա միայն սկիզբն է։ Շնորհակալ ենք մեզ վստահելու համար։